Petro, vinçpes et, slaves. Asa şakerde dove. Anonuni, çuni. Mesrop naye mekirguat hartsım unim kezi. As megamisi os Yerevan gabrim gori. Hima, yev heradesil. Gides as televizya gesin. Hayır eno. Adiga tidat zamana göz, as parere çem kirer gori. İnce ese yete, şidagen gamboç. Mobilizatsiya. Montajel. Kompensatsvats. Doza, defesit, vandalizm, filtratsats, informatsiya, manuel, producer, manager, legendar, asme ge shat siretsi, meng terkeren unin, kides at kezme hedo vor yegan hayerun diretsin, anong legend gesen, legende darere yeger, host Yerevan amin martu legendar gesen gor, chaskatsa incher at meger, pats intun inzi ge pats adres. Mentalitet, lisansia, funkcija, asociacija, konkret, testaing singur, hajeren lezu teste jeler. Čem kje derin čad, mesrob inzi oknjas mekaden. Destrukcija, monitoring, asmega hedakraganer, grafika, fenomenen. Imi čalut skezija, asmen tun fantastik martes jeler. Որ հայերեն քիրերը տուն կձերես լսեցիր ադամասի մեսրոպ ասմեգը հետաքրական էր պրովայդերական մեսրոպ ինձ գնաց բացատրել եթե ասում քու ժամանագիտ կայն չէ ռացիոնալ իսկ ամեն լավը սենսացիոն իսկ մեսրոպ ասի վերջերս բավական հերադեսերի վրա գրեսեմ որ ակցիա տուն կապարունի սա բարի ինչ է ակցիա ասի գա մենք անգլերենով action գսենք Բայց չէ գիտե որ տունը այդ ժամանակ ակցիա փարը գիտե։ Իմիջալուց քեզի եսեմ որ այս աչկոմը գիտես տունը տանած ինձ նման խելացիները աչկոմ գտնես աբուշները ցախկոմ գտնես այս ցախկոմը որ գրած ես ջանաչել զիմաստություն եւ զիխրատ իմանալ սփանս հանջարո հետաքրական է քու ակրուչան պետ է չեմ փոխած նոր դված եմ բայց չեմ վար բայց գիտես որ երկիրը ամեն դար օրինակ մի ուակրություն ունի այստեղ օգտագործող բայց նա Ես եզրակացության եկա, այդ քո առաջին թարգմանած նախատասությունը այլևս ասպես պետք է ասենք։ Ջանաչել զի wisdom-ն եւ զի advice-ը իմանալ զի սփանես genius-ը։ Եղավ մեսրոպ։ Միներվիր ռազը 451 թվականին սկսար 2015 արդեն 1900-ական թվականներով քեզի մեկում մաքուր հայերենով շբրդեցին։ Հիմա նորություններ կա, եղբեր, նորություններ։ Ինչ որ է այդ քուկրած հայերենը դա արդեն հայերեն չէ երկիրը ամեն հայերեն չի խոսի եւ մի զարմանար օրի մեկը եւ որ այս նոր սերունդը չհասկնա ոչ քուկրածը ոչ 20-րդ դարու հայ մեծերու քրածը Փարի Լուիս սենել ինչպես տեսակ մեծ ռոբինետ կխոսեի արդեն Սրբուճյան իրավունքն է իմ վերցուցած են քանի որ սովորական մարդ է այսօր Երևանի մեջ այդպիսի հայա քետներ կոյություն ունին հերադեսիլի վրա գտիտես պատասխանատու մարդիկ հաղորդավարներ նույնիսկ հայաքետներ լադինական փարերու փարաբաշարներու մեկ փար միսին վրան գավեցնեն սելով որ իրենք այդ փարերը գիտեն դարօրինակ է նայեցեք մենք միշտ ասած ենք որ այժմ հայերեն լեզվի մեջ կոյություն ունի պահլավի բարսկերեն փարաբաշար որ եթե Աջարյանի փարարանին նայես արմադական գտեսնես յուրաքանչյուր հայերեն փարի այդ բարսկական ծագումը մի զարմանակ 100 տարի հետ երբ որ հայերեն լեզվի արդի հայերեն լեզվի փարաբաշարին 99%-ը լատինական արմատ ունեցող կամ ավելի շիդագը քանի որ այժմ երկրակունտի դերն ու դիրագանը ամերիկան է եւ անգլերեն լեզուն է 100 տարի են նոր հայերեն Եվ այդ ժամանակ կտեսնեք ինչպես ոքի չգարակ արդասանեցի, այդ փոլոր իհարկե իմ արդասանածը ստերևս միան թե 0.5% ներ այսօրվա Երևանի մեջ կամ Հայաստանի մեջ խոսակցական հայերենին։ Ափսոս է, ասկայն անվտանգություն, սեներ, միան մշակույթն է, որ մեզի պիտի վերացնի այս աշխարի վրայից։ Փարի Լույս։